Արդեն 14 տարի է, ինչ կլինիկան գործում է այս տարածքում, համալսարանական հիվանդանություն։ 14 տարվա ընթացքում եղել է բավականի հուրն զարգացում, և ես հույս ունեմ, որ այս զարգացումները կշարունակվեն։ Կլինիկան տրամադրում է ընդհանուր նյարդավիրաբուժական ծառայություն բոլոր տեսակի, կապված և գլխուղեղի վնասվածների հետ և գլխուղեղի ախտալումների հետ, այնպես էլ ողնաշար, ողնաղային վնասվածներ և ողնուղեղի և ողնաշարի ախտարումներ։ Առանձնանում է կլինիկան անոթային համակարգի հիվանդությունների բուժումով և ներանոթային և բաց եղանակով, դա մեր, ոնց որ ասում են, բրենդն է, պես ասած, և ես հույս ունեմ, որ մոտակա տարիների ընթացքում այդ զարգացումները կլինեն ավելի շոշափելի։ Չի ամիսների ընթացքում կլինիկան համարրվել է նոր բժիշկներով, որոնք կատարում են տարբեր տեսակի գործողություններ։ Գևորգ Հովսեփյանը զբաղվում է անոթային համակարգով, նյարդավիրաբուժ է, որը տիրապետում է ներանոթային հիվանդություններին։ Արտակ Բաբայանը ավելի շատ ընդհանուր նյարդավիրաբուժ է, բայց մեծ ուսումնասիրություններ և փորձարարություն ունի ողնաշարի հիվանդության բուժման ժամանակ և արդեն իսկ այսքան ժամանակահատվածում իրականացրել է տարբեր հետաքրքիր վիրահատություններ։ Համալսարանական կլինիկային միացել եմ արդեն մեկ ամսից ավել է, սկսել ենք արդեն վիրահատությունները, իմ հիմնական ուղղվածությունը ողնաշարի վիրահատություններն են, հիմնականում պրոֆիլը պետք է դրվի ավելի նվազ ինվազիվ կոչվող վիրահատություններին, ինչպիսիք են էնդոսկոպիկ ողնաշարի վիրահատությունները, նվազ ինվազիվ վերտեբրոպլաստիկաները, կիֆոպլաստիկաները, ապագայում նաև ներդրվելու է միանշանակ ողնաշարի միջվողային աճարների ճողվածների լազերային վիրահատությունները, որոնք հիվանդների համար երկար խնամք չեն պահանջում հետ վիրահատական, և հիվանդները նույնիսկ նույն օրը դուրս են գրվում ստացիոնարից, այսպիսով իրենց խնդիրները մեծամասամբ լուծված լինելով։ Հույսը դնելով երիտասարդների վրա և ուզում եմ մատնանշեմ կլինիկական օրդինատորներին հատկապես, որտեղ շատ խոստումնալից երիտասարդություն ունենք և ես կարծում եմ սեպտեմբեր ամսից դա ավելի այսպես շոշափելի կլինի և դուք կնկատեք, որ գործնեության մեջ արդեն օֆիցիալ ընդգրկված կլինեն որ կլինիկական օրդինատորները։